Շնորհակալություն, որ եկել եք։ Բարև ձեզ։ Ինչ ասում։ Ասում եմ, որ նամակը հանձնելուց լինենք, ձեզ կարող են ընդունել, ասում եմ, չէ, մեզ Պետք է որ ներքև իջնեմ, որպեսզի բոլորին լսեն։ Բարև ձեզ, հարգելի լրագրողներ։ Շնորհակալություն, որ եկել եք։ Տիկին Հովհաննիսյան, նախ խնդրում եմ մանրամասնեք այսօրվա ակցիան, թեպետ հայտարարություն տարածել եք, բայց այնուամենայնիվ գլխավոր նպատակը այսօր ո՞րն է և արդյոք հանդիպում պահանջելու եք գլխավոր դատախազի հետ։ Շնորհակալ եմ։ Ոնց և նշվել էր մեր սոց հարթակներում, այսօր խաղաղ ակցիա ենք կազմակերպել ի աջակցություն դպրոցական Դավիթի, որը ունի բազմաթիվ առողջական խնդիրներ, զրկված է իր կրթություն ստանալու իրավունքից, և մենք սրտացավ քաղաքացիներով այստեղ ենք գտնվում, որպեսզի Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանին ներկայացնենք մեր խնդրանք պահանջը՝ ազատ արձակել Դավիթ Մինասյանին կամ գոնե սահմանել համաչափ ինչ-որ պատժամիջոց, պայմանական, ասենք, տնային կալանք, և այո, պահանջում և խնդրում ենք, որպեսզի տիկին Վարդապետյանը իջնի ներքև և զրուցի մեզ հետ և լսի մեզ։ Տեղում է, ճիշտ է, տիկին Վարդապետյան։ Այո, տեղում է։ Մենք ոստիկանների միջոցով փոխանցեցինք մեր խնդրանքը։ Այս պահի դրությամբ մեզ հայտնեցին, որ կարող են մեզ երկու մարդ ուղեկցել ներս, որպեսզի գրավոր նամակը հանձնենք ինչ-որ բաժնի պետի, անկեղծ չեմ հիշում, բայց դա մեզ համար բավարար չի։ Մենք ոչ թե ցանկություն ունենք ուղղակի մտնենք շենքի ներս, այլ մենք ցանկություն ունենք հանդիպելու տիկին Վարդապետյանի հետ կամ գոնե իրենից մի փոքր ավելի ցածր։ Բովանդակությունը ինչ է, ինչ եք շարադրել։ Շարադրածը այն ամենը, ես կկարդամ հիմա ձեզ համար, եթե կարիք կա, բայց հստակ նշված է երկու պահանջ, որը ես արդեն բարձրաձայնեցի։ Տիկին Հովհաննիսյան, մինչև նամակի ընթերցումը, նախ դուք ակնկալում եք, որ որևէ բան կփոխվի Դավիթ Մինասյանի խափանման միջոցի մեջ, և նախորդիվ Դավիթի ընկերները, նրանց ծնողները այստեղ երկու անգամ ակցիա իրականացրեցին, ստորագրահավաք իրականացրեցին, դիմում փոխանցեցին և արձագանք չկա։ Գիտեք, ես այն հայերից եմ, այն հայրենատեր հայերից եմ, որը փորձում է անել այն, ինչ հնարավոր է անել։ Ակնկալիքներ մի քիչ բարդ է ասել, չեմ կարող ասել ինչպիսի պատասխաններ կունենանք, բայց ես երբեք չեմ նայում, թե ով ինչ է կազմակերպել։ Ես փորձում եմ իմ ուժերի չափ կազմակերպել այն, ինչ կարողանում եմ։ Ի դեպ, սա իմ կյանքի առաջի ակցիան է, ես նման բաներով երբեք չեմ զբաղվել, բայց որպես մարդ, ով բազմաթիվ երեխաների ա օգնել և մասնակցել ա պատերազմի ու տեսել ա բազմաթիվ երիտասարդների զոհվելը, չեմ կարող անտարբեր մնալ։ Տեսեք, դուք կարծում եք, որ պատիժը անհամաչափ է ոչ միայն այն պատճառով, որ առողջական լուրջ խնդիրներ ունի 18-ամյա Դավիթը, թե այնուամենայնիվ կատարված արարքն էլ, հա, չի բխեցնում այս կալանքին։ Նայած դուք արարք ինչ նկատի ունեք, նայեք, ես իրավաբան չեմ, չեմ կարող իրավաբանորեն ձեզ պատասխանել, բայց որպես մարդ նայել եմ տեսանյութը և տեսել եմ ինչ ա եղել, այսինքն, երբ որ դու կանգնած ես եկեղեցում, երբ որ դու աղոթք ես անում և քեզ հրում են այս կողմ կամ այն կողմ, անչափահասության տարիքը նոր հատած երիտասարդ կարա, չգիտեմ, նեղվի դրանից, զգայուն ա, այո։ Եվ ես չեմ ուզում շեշտը դնել միայն ու միայն հիվանդության վրա, որովհետև դա ճիշտ չի, բայց ես խնդրում և պահանջում եմ, որպեսզի դա պարտադիր հաշվի առնվի, որովհետև եթե Դավիթին կալանավորեն ու Աստված չանի Դավիթի հետ մի բան լինի, այս ամենը բոլորի խղճի վրա է լինելու։ Դուք ասել եք, որ չքաղաքականացվի ակցիան, ներկա չլինեն քաղաքական ոլորտի, հա, ներկայացուցիչները, բայց արդեն իսկ Դավիթին ներկայացված մեղադրանքը քաղաքականացված է։ Այո, միանշանակ հարցը քաղաքականացված է, ես դրա մասին ևս գրել եմ իմ ֆեյսբուքյան հարթակում, բայց ես լինելով ապակուսակցական, այսինքն չպատկանելով որևէ կուսակցության, որի մասին բազմաթիվ անգամներ խոսել եմ, խնդրել եմ, որպեսզի կուսակցության ղեկավարները, անգամ եթե շատ սրտացավ են, հա, հատկապես ընդդիմադիրները, չգան, որ կողքից չասեն, այ տեսեք, էլի ինչ որ կուսակցական ակցիաներ են կազմակերպվում և այլն, որովհետև ես նման բաները չեմ ընդունում։ Սպասելիքներ ունեք Աննա Վարդապետյանից։ Սպասում եմ, որ կիջնի հիմա, կխոսի մեզ հետ, կլսի, դե դա թողնում եմ իր խղճի վրա։ Իսկ եթե Եթե ձեզ առաջարկեն երկու հոգով բարձրանալ, միանշանակ կբարձրանանք, այո, որովհետև էլի եմ ասում, այն ինչ ասվեց այստեղ հիմա, ես նաև ուզում եմ անձամբ նայելով իր աչքերին, որպես մարդ, որպես քաղաքացի, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի խոսել եւ փոխանցել մեր խնդրանք պահանջը։ Իսկ Դավիթի հետ հանդիպել։ Ես Դավիթին անձնապես չեմ ճանաչում, ես Դավիթին առհասարակ երբևէ չեմ հանդիպել, չեմ ճանաչում Դավիթի ծնողներին, ոչ մեկին չեմ ճանաչում։ Ես Վանաձորից եմ, ամեն ինչը տեսել եմ սոցհարթակներում ոնց եւ բոլորը, ու մի քանի օր պայքարելով Facebook-յան հրապարակումներով, ի դեպ մենք նաև 4000-ից ավել քաղաքացիներ օնլայն հարթակում դիմել էինք, այո, ստորագրահավաք եւ դիմել էինք ՄԻՊ-ին, որպեսզի պատշաճ ձևով արձագանքի այս ամենին։ Ես տեսել էի, որ ի սկզբանե արձագանքել է։ Որքանով էր նաև այդ հայտարարությունը։ Չեմ ընդունում այդ հայտարարությունը, մի փոքր սկզբից եմ կարդացել, մի փոքր վերջից, ես այդքան առողջություն չունեմ նման տեքստեր երկար կարդալու ոչինչի մասին։ Ամեն դեպքում, եթե ասում են, այնտեղ կար հատված, որ Facebook-ով, օնլայն հարթակում, այո, այսպես մի արեք կամ ինչ որ, նախ շեշտեմ, հստակ ուզում եմ շեշտել, որ ոչ մի վիրավորանք ոչ մեկի կողմից չի եղել։ Ես անձամբ հետևել եմ, եթե եղել են երկու կամ երեք մեկնաբանություն ինձ մոտ ջնջել եմ, որովհետև մեր նպատակը ինչ որ մեկին վիրավորելը չի։ Մենք բոլորս կիրթ մարդիկ ենք եւ քիչ բան չունենք մեր երկրի համար արած։ Ձեզ չի մտահոգում, որ տեսեք, կանչել եք, հա, ակցիայի, կներեք, արձանագրենք, որ ըստ էության հանրային հետաքրքրություն միայն սոցիալական ցանցերում ունի այս թեման։ Ինձ առհասարակ ամեն ինչն այս երկրում անհանգստացնում, վերջին տարիներին հատկապես, բայց ունենք այն, ինչ ունենք։ Գիտեք, ես ու Անայիսը, երբ որ խոսում ենք, մենք ասեցինք անգամ եթե երկու հոգով լինենք, բայց ոնց տեսնում եք արդեն մարդիկ հավաքվում են, մենք գալու ենք մեր պահանջը ներկայացնելու ենք։ Ամեն մեկս պետք է մեր խղճի առաջ հաշվետու լինենք։